Շատ լավ, միասին գարտանք Մատթեոս առաջին գլխուն 18-ին 25 համարները, ան որ սուքիրք ունի եւ ուզե հետևի Մատթեոս 1 18-ին 25։ Եվ Հիսուս Քրիստոսի ծնունդը այս կերպով էր. անոր մայրը Մարիամ Հովսեփի նշանված թեր իրարուքով չեգած Սուրբ Հոգիեն հղացած գտնվեցավ։ Եվ Հովսեփ անոր այրը արդար մարդ ըլլալով ու չուզելով որ զանիգա խայդարագն է, մտածեց որ ծածկապար արցագե զանիգա։ Եվ քանի որ անիգա այս բանը կմտածեր, ահա դերոջը ռեշտագը երազի մեջ երևցավ անոր ու ըսավ. Հովսեփ, Դավիթի որդի, մի վախնար քեզի առնել քու Մարիամ գինդ, վասնզի անոր ներսիթին ծնածը Սուրբ Հոգիեն է։ Եվ որդիմը պիտի ծնանի ու անոր անունը Հիսուս տնես, քանզի անիգա իր ժողովուրդը իրենց մեղքերեն պիտի փրկե։ Որբեսի գադարվի դերոջմեն ըսվածը մարգարեին ցերկով որ գսե։ Ահա գույսը պիտի հղանա ու որդի պիտի ծնանի եւ անոր անունը Էմանուել պիտի գոչեն, որ գթարգմանվի Աստված մեզի հետ։ Եվ Հովսեփ քունեն արթնանալով, ինչպես դերոջը ռեշտագը իրեն հրամայեց, այնպես ըրավ ու իր գինը կովնարավ։ Եվ չեր գիտեր զանիգա, մինչև իր անդրանիկ որդին ծնավ ու անոր անունը Հիսուս կրավ։ Ուրեմն այսօրվան բատկամը մեկ բարի մեջ կուզեմ ամփոփել, որ աս հատվածի մեջն է։ Եվ ասվարը սուկիրքի մեջ միան մի քանի դեղ գրված է։ Հիմա քիչ մցեզի մտածել պիտի դամ։ Ասվարը նաև գրված է Եսայի մարգարեության մեջ, երկու դեղ, եւ Հոսե հիշված է բոլոր ծնունդի պատմության մեջ, որ Ղուկասի մեջ ալգա եւ Մատթեոս առաջին եւ երկրորդ գլուխներում մեջ կա, ասվարը միան մեկ անգամ հիշված է։ Մեկը ուզե գրահել ինչ բարի ասիգա։ Մեկ բարմիան։ Մի վախտար շատ կա։ Okay, Եսայի 7-րդ գլխուն 14-րդ համարի մեջ ակրված է, որ գսե, որ անդեղեն մեջ փերում գնե հոս, ահա գույսը պիտի եղնանա եւ որդիմը պիտի ծնանի եւ անոր անունը պիտի կոչվի Էմանուել։ Ուրեմն այսօր ուզեմ Էմանուել բարին նայենք։ Եվ Էմանուել կնշանակե Աստված մեզի հետ, ինչպես որ 20-րդ համարը գսե Էմանուել Աստված մեզի հետ։ Այս պատկամը հրեշտակը Հովսեփին տվավ իր քունին մեջը։ Քանի որ Հովսեփ արդար մարդ էր, եւ որ գիտա որ իր գին ըլալիկը նշանածը հղի է, եւ այն ադեն գիտեք at քաղաքին մեջ, at նշանույթի մեջ, ամուսնութերն առաջ հղի գտնված գինը բորնուություն կհաշվվեր եւ այդպես ալ է, եւ ուրեմն քարգոզվելու ենթակա էր։ Պետք է քարգոզվեր այդ գինը, որբեսի at անեցքը մշակույթեն եւ շրջանագեն դուրս ելնե։ Բայց ինքը մեղկացավ իր գին ըլալիկին եւ ծածկապար ուզեց արցակել եւ ռեշտակ երեսավ նո մի վախնար գիտեք քույրեր Աստվածալ մեր ցանկերուն մեջ երբեմն ծրակիր կփոխե մենք ուղղություն մգարնենք Աստված կսե ոչ նո աս երգիրը բիդետա սեբեկտե կսե Աստված ոչ աս երգիրը կնա գամ աս կորձ բիդարնես Աստված կսե ոչ ասի չէ աս կորձ կփոխե եւ մենք Հովսեփի պես պետք է at ընդունելու հոժարագամություն ունենանք եւ հնազանդություն ունենանք ասի դեսա Հովսեփի կյանքի մեջ բայց պիտի նայենք մենք Էմանուել Աստված մեզի հետ ինչս է անշուշտ նույն գլխուն մեջ կսե 21-րդ համարը եւ որդիմը պիտի ծնանի ու անոր անունը Հիսուս տնես եւ վարը Հիսուս բարին վարը բացատրություն ունի փրկիչ եւ աս նույն պատկամը Մարիամի ալդրվեցավ Ղուկաս գլխուն Ղուկաս գիրքին առաջին գլխում մեջ Ղուկաս առաջին գլուխը երբ որ ռեշտակը եկավ Մարիամի որ շատ հավանաբար 14-15 տարեկան պատանուի աղջիկ մներ այն adենատ տարիքին ամուսնանային եւ երբ որ ռեշտակը դեսավ անշուշտ այլայլեցավ Ղուկաս առաջին գլուխը 30-րդ համար գսե եւ ռեշտակը անորսավ մի վախնար Մարիամ վասզի աստուծո մեջ նոր կդար եւ ահա պիտի հղանաս ու որդիմը պիտի ծնանի Սիվանոր անունը Հիսուս պիտի տնես Հիսուս եւ անիգա մեծ պիտի ըլլա ու փարսելուն որդի պիտի ասվի եւ դեր Աստված պիտի դա անոր իր հորը Դավիթի աթոռը ու Հակոբի դանը վրա Հավիդյան պիտի թակավորե եւ այլն եւ անշուշտ նորեն Հիսուսի համար գսե հոգին սուրբ պիտի քակեզի ու փարսելուն զորությունը քու վրա Հովանի պիտի ըլլա ուստի այն քեզ մեծ զնանելու սուրբը Աստուծո որդի պիտի ասվի ուրեմն աս Հիսուսը բարձվանոք մը չէ
որ մսուրի մեջ խանցարով պատվեցավ եւ մենք ալին շահ որ ծնունդի պատկամներ, բաղմություններ, ձարեր գշտկենք, դոնակատարություններ գնենք, կովկովի գուքանք սեղաններ գտնենք, անուշիկ քույնսկուն գահակնիկ կարմիր, գանան, ջերմակ եւ այլն, հայրակիրներու գերտանք, հոսոն գերտանք ինչ քեղեցիկ լույսերով շտկված մոլերը գտապարինք ամեն դեղ զարդարանքներ, no. As բոլորին իմաստը Հիսուս տնես, Էմանուել, Հիսուս փրկիչ, Էմանուել Աստված մեզի հետ։ Հիմա մենք արդեն 15 օրեն, 16 օրեն նոր տարի պիտի թևակողենք։ Եվ ամեն տարին աստուն պատկանները կլսենք անորոշ աբակա, անստույկ, մութ, չես գիտեր օրերը ինչ պիտի մեկ օրը մյուսը կյանքիդ մեջ ինչ կձնանի չես գիտեր աշխարհի մեջ կապրենք վարյանական երբեմն անագնգալներու արժև կգտնենք ինքսիկնից դհաճ անհաջելի վիճակներու մեջ հուսահատական վախնալիք առանցին լքված սխալ հասկացված նախանցի արարգաթարցած եւ չկնահատված ասվիճակներու մեջ կրնանք ինքսիկնից գտնել բայց մեկ պատկամ գա այսօր բոլորի սալ սիրելի քույրեր Էմանուել Աստված քեզի հետ ամեն հիմա ադիգալթուն գրնաս առնել որպես մտքի գիտություն օքեյ Էմանուել Աստված մեզի հետ շատ լավ գիտեք Աստված մեզի հետ ասել է որ Հիսուս մարմին աղավ որպես Աստված մարմին արավ անորմալ մեր շարականը կա որ գետեն Քրիստոսի մեջ մեր հայտնեցավ որ այն Աստված արփազան եւ այլն Քրիստոսի մեջ հայտնվեցավ իր ծնոտ իր հայտնությունն է բայց իմ մեջս երբ որ ծնած է այդ Հիսուսը Աստված ինձի հետ է ուրեմն ինչ կյանքի բարականերու մեջ որ ես թևակողեմ Աստված հետս է աս պատկամը հետս պիտի դառնեմ ես եւ աս նոր անծանոթ տարին պիտի թևակողեմ ինչ որալ բադահի եւ Ցեզի էսի որ ասփարը նաև հիշված է Եսայի մարգարեության մեջ Եսայի 7-րդ գլխում մեջ 7-րդ գլխում մեջը բզիկ վերակալմը անեմ ցեզի որ աս հատվածը ինչ կխոսի Եսայի 7-րդ գլուխը ուրեմն ինչպես գիտենք at this time Իսրայելի թագավորության մեջ Իսրայելի թագավորությունը երկուքի բաժնված էր Հութայի իշխանությունը գար թագավորությունը եւ Իսրայելի թագավորությունը հարավ եւ հյուսիս Եվ Հութայի թագավորությունը Դավիթ թագավորին սերունդներ Սողոմոն, Ռոբովամ եւ այլն, եւ Ռոբովամեն էլ երկու եղավ, եւ Իսրայելի թագավորությունը հյուսիսի մեջ, որ անալ ուրիշ թագավորություն եղավ։ Ուրեմն հիմա այս երկու թագավորներու միջև բادرազմ կա։ Եվ Իսրայելի թագավորը Հութայի թագավորության վրա պիտի հարձակի, եւ իր ուժին չի վստահիր ասորիները, որպես կրնակ հետը կհավաքի, եւ գուզե Հութայի թագավորության վրա հարձակին, եւ 7-րդ գլխում մեջը Աստված Եսայի մարգարեին պատկամ գուտա, որ երթա եւ Հութայի թագավորին ասե, քանի որ Հութայի թագավորը իսկապես Աստծո վստահ է որ եւ պատկամը ասի 7-րդ գլխուն 4-րդ համարը գսե սկուշ եղիր որ հանդարտ ըլլաս մի վախնար ու սիրտը չմարի ուրեմն աս պատկամը այսօր քեզի ալե սկուշ եղիր որ հանդարտ ըլլաս ինչ անորոշություն որ չմակրավես մի վախնար ու սիրտը չմարի եւ գշարունակե եւ այլն գերտա եւ 14-րդ համարը գուկա այդ գլխուն եւ գսե անոր համար դերը ինքնշան պիտի դացեզի ահագույսը պիտի հղանա ու որդի պիտի ծնանի եւ անոր անունը Էմանուել պիտի կոչե հոսե որ Էմանուել բառը գտեսնենք եւ աս մարգարեությունը եղած է 700 տարի առաջ Հիսուսի ծնունդին Ժողովուրդը այն ադեն աս անորոշ վիճակի մեջ երկու թագավորություններ իրարութեմ աս բրգումը գա աս տենշնը գա աս բادرազմը գա բայց Աստված Հութայի թագավորին աս պատկամ գուտավոր քանի որ ինքը բոլոր սրտով Աստծո վստահի եթե թունալ բոլոր սրտով Աստծո վստահես քեզ նույն պատկամը գա այսօր սկուշ եղիր որ հանդարտ լաս ճյուրուն է ոչ մի վախնար ու սիրտը չմարի Քանի որ գուքան կյանքի վիճակներ որ վախնասալ սիրտը կմարիալ Քանի որ Էմանուել Աստված մեզի հետ Եվ հիմա գուզեմ նայել միասին կյանքի իրադարձություններու իրավիճակներու որոնց մեջ մենք պետք ունենք Էմանուել Աստված հետս իրականացնելու անձնականացնելու personalize-նելու իմս է ասիգա իմս է Եվ ասոնց մեր կրնալը բոլորին հետ
կրնալալ մեկ հադիներ կամ մի քանի հադիներ դու կնակ ինքնացնել ինքնիդ, այսինքն նույնացնել եւ ըսկալ որ այո ես այս վիճակների մեջ ես Աստծո պետք ունիմ այս տարի, այս եկողդարի մեջ այսօր նույնիսկ։ Առաջին մեկ վիճակը Էմանուել Աստված հետ է քո առանցնության մեջ։ Եվ գիտեք Սուրբ Գիրքի մեջ օրինակ ունենք Եղիա մարգարեն, երբ որ Հեզապելեն փախավ, վախցավ։ Ես մինագս եմ ասավ յանքը սովերջ գտնայելս մինագս եմ Աստված երեմ պատկան լվավ մեմ ցայնով ասավ Եղիա կորձը չի վերջ ասավ ես հետ եմ առանցին գսկաս մեզ մեկ գիտեմ ցես մեջ շատ դեպքում որ առանցին գաբրիկ մինագնի դեք դունի մեջ այսինքն ֆիզիկապես մինագ եք բادرը գարցականքի մեկ չի գա թորնիկ չի գա զավակ չի գա բայց Աստված հետ է ատոնի մեջ ադիգա ըսկակույրս առանցի մի իսկա քանի որ Էմանուել Աստված մեզի հետ երկրորդ հիվանդության մեջ Էմանուել Աստված հետ է երբ որ դու հիվանդ ես գիտեք Սուրբ Գիրքի մեջ մի քանի ավետարաններում մեջ գրված է այդ կինը որ 12 տարի արյունի դերադեսություն ուներ իր բոլոր ունեցածը բժիշկներուն վատներ էր եւ դեղը չեր ասած այնքան որ շատ զայրացած էր գսե իր վերջին հույսը ասավ Հիսուսի մասին լսերը երթամիան փեշին տպնամ աս իր քղանցքին տպնամ that's all հավատքով վրավ բայց եւ քնած Աստվածը բռնեց Էմանուել իմս էստուն եւ ում բժշկվեցավ Թունա բիդի տպնաս հավատքով քո հիվանդություններով ամեն հիմա գնալ ամեն հիվանդություն բիչի բժշկվի մենք պետք է իրադեսել լանք եթե ամեն հիվանդություն բիդի բժշկվեր մեկը պետք է մեռներ այսօր ամենը սա բիդի մեռնենք հիվանդությունով չէ ձերությունով եւ այլն բայց եթե ալ մեռնենք Աստված բիդի նոր մարմին կուտա եւ բժշկված մարմին կուտա մենք ադով բիդի ուրախանանք Աստված կբժշկե մեզի այո եթե իր զավակնենք եթե Հիսուսը իմ մեջս է Էմանուել Աստված հետս իմ հիվանդությունս մեջ հիվանդություններ կա որ ժամանակավոր է թեղով կանցնի հանգիստով կանցնի բայց հիվանդություններ կա որ քրոնիկ է բոլոր կյանքդ պիտի քաշես բայց Աստված հետդ է քեզի պիտի օգնե բայց իրեն պիտի վստահես Էմանուել Աստված քեզի հետ երբ որ նախանցի արարգա գթարնաստուն մարդիկ քեզի պիտի նախանցին եղած է երբեք մարդիկ նախանցած են քեզի գիտես անշուշտ հաճող ես քո ասպարեզիդ մեջ ամեն կողմ ես սիրված ես ման ասի ինչու միան ինքը գահաճողի գոր ինչու ամեն մարդ միան իրեն գսի որ ոչ ինձի ուրեմն գամած մարդիկ կան որ քեզի օջար պիտի տնեն քրեհիկ ցևով գսեմ գոր եւ պիտի սահեցնի եւ գրնալալ սահիս գիտեք Սուրբ Գիրքի մեջ որոնապես սրին Դանիելի 120 խավարներու վրա բոլոր իշխաններուն վրա թակավորը 3 հատ մեծ դրա որոնց մեկը Դանիելն էր եւ մտքին մեջ ասա որ ասփոլորին վրա Դանիելը քերազանց է քանի որ բացարիք իմաստություն բացարիք կարողություն ունեցող մարդ էր եւ ելավ արկելիչ օրենք հանեցին որ պիտի աղոթեն ինչ որ է բանությունը գիտեք Դանիել արկելիչ օրենքը մեկ կողմ դրավ ասավ ես առավել Աստծո գնազանդիմ քան թե մարդոց Կնաց աղոթքը շարունակեց, ուրեմն ուր եղավ իր վերջը առույցներու կուպին մեջ, բայց Դանիել մեռավ, ոչ, քանի որ Էմանուել Աստված իր հետն է։ Եթե դու նախանցի արարգա ես եւ պիտի վնասվիս, պիտի անդեսվիս, պիտի մեգուսանաս եւ պիտի ըլլանաս բաները, մարդիկ քեզի արժեք պիտի չիդան, պիտի բադահի, ասե Էմանուել Աստված հետս, ես Աստծո հավատարիմ եմ։ Ժամանակը կա որ դու ատ վիճակեն դուրս գելես բայց պիտի համբերես Էմանուել քո հուսալություններուդ մեջ եւ աս օրինակն է Երեմիա մարգարեն Երեմիան բոլոր Երեմիա քիրքը մարգարեությունը գտակ միան բանի լալգա մարգարե ալգսվի չէ Երեմիայի համար միան այսի անգլերենով doomsday միան տատաստան գարտա ժողովրդի վրա ով իրեն գսիրե Ով իրեն գուզե, ամար գուզե որ մարդոց շոյես, քովես, թունես ասես Երեմիանա ծեր մեղքերը, ցեզի ասանք, ցեզի անանք միշտ կուպեն այդեցին իրեն, բայց Երեմիա առաջին քոխուն մեջ, նայեցեք ինչ կսե Երեմիայի ձնելեն առաջ։ Քեզ որովայնի մեջ չստեղծած քեզ քիծա, ու թունքու մորդ արքանտեն չելած քեզ սրբեցի, քեզ ասկերու մարգարե ըրի։ Այն ադեն Եսուսի, ող դեր Եհովա Այս խոսին չեմ գիտեր, վասնց ես մանուկ եմ, բայց դերը ինձ եսավ, մի սերձ է ես մանուկ եմ,
Վասնզի ուր որ քեզ ղրգեմ պիտի երթաս ու ինչ որ քեզի պատվիրեմ պիտի խոսիս անոնց երեսեն մի վախնար քանզի ես քեզի հետ եմ Էմանուել Աստված մեզի հետ քեզ ազատելու համար գսեդերը Աստված Երեմիային դվավ Երեմիա հուսահատություններուտ մեջ մի հուսահատիր ես հետ եմ հուսահատական վիճակներ պիտի լամ յանքիդ մեջ անշուշտ առանցին պիտի սկաս հուսահատ պիտի սկաս պիտի maybe depression-ալ գրնալալ երթաս բայց Աստված քեզի հետ է խոստում է ասիգա եթե դու նիր զավակն ես Աստված հետ է մի վախնար ցախողության մեջ Աստված քեզի հետ է քանի որ Աստված ցախողություններում մեջ Դավիթի հետ եղավ Դավիթ ցախողություններ ունավ սխալներ ունավ Դավիթ գիտեք մարդ ներծուց ուրիշին գինա արավ շնություն արավ բայց հետո ներողություն ասավ մեղա Աստվածին ասավ ողորմ ինձ իսավ անորոմար Աստված իրեն հետ էր 51-րդ Սամոս եթե կարդաք ողորմ ինձ ով Աստված Դավիթի պես մեկը որ սուրբ կնկատվի բայց իր մեղքերու մեջ երբ որ ինգավ ցախողություններու մեջ Աստված ցախողեցուց իրեն իր զավակը արավ եւ միշտ իր թակավորության մեջ արյուն կար միշտ իր ընտանիքի մեջ միշտ արյուն կար բայց այդ ցախողություններու մեջ Աստծո նայեցավ քանի որ Էմանուել Աստված իրեն հետ էր գորուստի մեջ Էմանուել Աստված հետ էր եւ գիտեք այսօր ամենեն տասական օրինակը ով է գորուստներ ունեցավ ահա որ գորուստներ զավակները մերան 10 զավակ բոլոր իր ինչքերը գործվեցավ ադիչի փավեր առողջությունը քնած հոբ մեր արչև որպես տասական օրինակ է անորոմար արաբերենով սաբր այյուբ գսենք հոբի ամբերությունը եւ հոբը ասավ թեև աս մորթես յետքը աս մարմինը սապջանա սակայն ես իմ Աստվածս պիտի կովեմ ես իրեն պիտի վստահեմ ինչ որ ալլա Աստված իր նեղություններում մեջ իրեն հետ էր ադորամար քանի որ համբերեց Աստված բոլոր գրտնաբադի գրավ առողջությունը երբ եկավ իր ունեցածը գրտնաբադի գրավ 10 զավակ եւս ունեցավ անշուշտ ասիգա ամենուս կյանքը չէ ասիգա քեփնական վիճակն է որ Աստված արդոնեց հոբին եւ իրեն փաստեց որ ես հետ եմ հոբ no matter ինչ բադահի ես հետ եմ անարդարության մեջ Աստված հետ է անարդարություն կբադայի մեզի անալ ինչպես եւ Աստված գարդոն է անշուշտ գիտեք 18 տարեկան բադանիմը երազներ կտեսնեք որ յետևի բոլոր ընտանիքս ինձ մի բաշտ է բաները ծորենի որանները ինձ մի երգրբակեն արևը լուսինը եւ այլն աստղերը սին եղբայրները տուն քեզի կցցնենք օքեյ արին իրեն ձեզեցին ապակմջանը հանեցին կուպնեդեցին ձախեցին խեջ հովսեփ քնած Եգիպտոս եւ հոնալ բեդապրեսիտանը մեջ սխալ ամպաստանվեցավ ի վերջո քնած փանդ եւ փանդի մեջ ով գիտեսավ ով Աստված ինձ երազ դվիր իրական ինչպես քեզի վստահեմ բայց բոլոր ծննդոց քիրքը գարտակն է սիրելիներ բոլոր Հովսեփի պատմության մեջ քանի դեղս է եւ Աստված Հովսեփի հետ էր Աստված Հովսեփի հետ էր ինչ որ ալա մամա չիկա կողը բաբա չիկա եղբայր քույրիկ հարազատ հասկացող ընկեր բարեկամ մեջիկա բոլորովին մինավը սխալ հասկացված անարդարություն բայց Աստված իրեն է Աստված հետը դլան է Տուն եւ Աստված մեծամասնություն եք you and God is majority բայց տուն եւ աշխարհը փոքրամասնություն է քանի որ աշխարհի բոլոր 4 կողմերը այսօր են վաղերտան այսօր Հիսուսի ովսաննասին Երուսաղեմը դավնե մի քանի օր հետո խաչան է անիգասին մարդը ասե անորամար մեր անարդարությունների մեջը մենք Աստծո բիլի վստահենք Ադիկա կտեսնենք Հովսեփի կյանքի մեջ երբեմն Աստված մեզի սպասելու դրոցի մեջ կտնե սպասել գիտեք ինչ ցել է Աստված երազը դվավ կամ խոստումը դվավ Աբրահամի երկինքը նայեցավ աստղերը գնաց ամրել ոչ ավազը գնաց ամրել ծովուն եզերքը ոչ ատկա կուսերուն դեպի շապցնեմ նե ճոճուկա նե տորնիկա nothing Քանի տարի անցավ, մինչև որ իրական կահաժարան կծնավ, գիտեք քանի տարի անցավ։ 25 տարի։ Աբրահամ 75 տարեկան էր աս խոստում երբ որ արավ, 100 տարեկան էր երբ որ Իսահակը ծնավ։
Տուն սպասումի մեջ ես այսօր, սպասման սենյակի մեջ ես, գիտեք բժիշկները երթանքն է waiting room գտնես, երբեմն ժամեր, հələ emergency երթանքն է, ու 10 ժամ սպասել, չես մեռնիր գոր, կնացավերդ մեջ դավալիր, սպասելը ծյուրուն է, ոչ, բայց Աստված քու սպասման սենյակիդ մեջ Էմանուել հետ է։ Գիտեք հիմա emergency երթակն եմ անավատ, երբեմն մեկ սենյակի մյուսը կդանին։ Մեկտեղ երթաս կխորից որ հա հիմա բժիշկ պիտի կա, նո, միշտ քեզի թեստի պիտի խրկեն։ Ոնդե ուրիշ սենյակ կդանին, մեկը դա ոնք սպասես, օ այս անգամ CAT scan-ը պիտի խրկեն։ Ետ երթաս կուկաս, չէ, դա բժիշկ պիտի տեսնես տուն։ Կսպասես որ։ Բայց այդ ամեն մեկ սպասման սենյակներուտ մեջը, կյանքի սպասման սենյակներուտ մեջը Էմանուել Աստված մեզի հետ։ Գիտեք քույրեր, Աստված at սպասելու սենյակիդ մեջը քու սիրտը դե որ կփոխե որ համբերություն սորվեցնե, վստահել գսորվեցնե, let go գնես, կսես որ who cares, ասփաները ինչու կմեցնեմ որ ես ասքան։ Յանքը գանցնի ասանք շոկի։ Երեք չոջխեին, ուր ասանք։ 60 եղանք, 70 եղանք, 80 եղանք շատերս։ Ուր ասանք յանքը։ Սպասման սենյակիդ մեջը Աստծո սպասե։ Վստահիր, քանի որ քո ժամանակը որ Աստված քեզի համար կգործե։ Ինձի համար կործող դերոջը պիտի սպասեմ գսես Ամոսներու մեջ։ Հալածանքի մեջ Աստծո սպասե։ Կհալածվիս քո հավատքիդ համար, կհալածվիս քո արդարության համար, քո բռնած ցիրկիդ համար, քո քրիստոնյա լալու համար կհալածվիս Աստծո սպասե։ Աստծո վստահիր, քանի որ Էմանուել Աստված քեզի հետ գրակներու հետ մեջ Աստված քեզի հետ։ Եվ այսօր օրինակն է Սետրակ Միսակ Ապետնակով։ Ու Նապոկոդոնոսորին ով թակավոր at արցանից չենք պաշտեր։ Եթե մեզի գրակի մեջ անելես այն Աստվածը, որում կբաշտենք, Էմանուելը որ մեզի հետ է, գրակի մեջ մեզի հետ է մեզի բիդա ազատե։ Չազատենալ հոգերնից չեսին։ Եվ Աստված հետ էր գրակի մեջ։ 4-րդ անցնելա ասավ թակավորը։ Երեքանքն edեցին 4-րդը ով է։ Աստվածներու որդի մեզ է, Հիսուս է դերնիներ, Էմանուել, Աստված գրակներու մեջ է։ Եվ երբ որ դուրս հանեցին, մազերնին նույնիսկ չեն խացված, իրենց հագուստին վրա գրակի հոտ նույնիսկ չի գա։ Եթե մեկը դուրսը կեբաբն է, այդ հագուստը հանես դու գախեսն է, հաջորդ օր գոնա ակիր, մեկ հատ կսես, լվացքի մեքենա թողեր տասիկա։ Ասովս վրա գրակի հոտ ալ չի գա։ Իրենց գրակը նետողները 7 անգամ գրակը վարեցին իրենք մերան, խեղջերը։ Բայց մենք, որ Աստծո կվստահենք, Էմանուել հալածանքի մեջ, գրակներու մեջ, սպասման սենյակիդ մեջ, վախերուտ մեջը, ցախորտությանդ մեջը, հուսահատությանդ մեջը, հիվանդությանդ մեջ, արածնությանդ մեջը, քու անել գացություններուտ մեջը, դիլեմա, գիտեք ինչ է դիլեմա, հայերեն բարի չի գծա գտնել, անել գացություն։ Եվ այսօր օրինակը Եստեր Թակուին է։ Բոլոր ասկը պիտի փնաչնչվի, ինչու, քանի որ մուրտկեն Համանի խոնարհություն չերաս Համանը բլակ բաբա մուլկեի մերցուր միան ինչու բոլոր ասկը բիտ մերցնես սատանայություն Եստեր Թակուին ինչ ասավ ես ասավ եթե մեռնիմ թող մեռնիմ բայց Աստված ելներ եւ ինչ ասա բոլոր ասկի ինձ համար թող աղոտ կնե մենք կհավատանք աղոտքի զորության անշուշտ միապան աղոտքի մեջ զորություն կա քույրեր միապան աղոտքի մեջ մենք որ գաղոթենք եւ մեր նյութեր Աստծո կանցնենք մեր ուզածի մեջ չի պատասխանվիր մեր ժամանակին չի պատասխանվիր բայց անպայման կպատասխանվի եւ ցեզի հիմա մի քանի համարներ պիտի գարտամ շատ ծանոթ համարներ են որ մեզի պետք է քաչալեր է առաջինը Սոփոնիա 3:17-ը կսե քու դեր Աստվածը քու մեջը զորավոր է Էմանուելը քու մեջը զորավոր է արադիգա հեսվա 1:9 որ գիտենք Ահա քեզի կբատվիրեն զորացիր եւ քաչասիր դեղի։ Մի վախնար եւ մի զարհուրիր, քանզի քո ամեն երթալու դեղերուտ մեջ քու դեր Աստվածը քեզի հետ է։ Էմանուել քեզի հետ։ Ուր գերտաս, մոլ գերտաս, օտո կշես, խաղնոց ջաշկեպես, լվաց կնես, մեգու մգայցել ես հիվանդանոց կացիր, ինչ կնես, ինչ որ գնես, Աստված հետ է։ Սամոս 23:4 Թեև մահվան, շուքի, ծորին մեջ ալբդդիր, չարեմ միլի չվախնամ, ինչու, վասնզի թուն ինձի հետս վերջագետ, վասնզի թուն ինձի հետս, մենք աս համարները կոց գիտենք, միտքով գիտես, 1000 անգամս է, բայց եթե աս միտքեն սրդին ճիչեցնես և հավատք չնես մորթիտ վրա, ասի միտքի գիտություն գլամիան, վասնզի թուն ինձի հետս, Էմանուել,
Աստված մեզի հետ։ Եսայի 41:10 գսե մի վախնար, ես քեզի հետ եմ, մի զարհուրիր, ես քո Աստվածը դեմ քեզի պիտի զորացնեմ եւ քեզի պիտի բռնեմ, իմ արդարությանս աջովը քեզի հետ պիտի ըլլամ։ Հետը դեմ։ Երկրորդ Օրինաց 31:6 գսե ուժովցեք ու զորացեք, քանի որ քու դեր Աստվածը ինք քեզի հետ կերտա։ Ասի Աստված լավ աս խոստումը Իսրայելի ժողովրդին երբ որ անաբադի մեջն են եւ Կանանու երկիրը դերտան։ Քիշերը գրագի սույնով Սորեգին ամբիսյունով իրենց առաջնորդեց եւ Հիսուսի վերջին խոսքը համբարնալեն առաջ վերջին խոսքը որ աշակերտներուն ասավ գիտեք ինչ էր ահա ես ցեզի հետ եմ մինչեւ աշխարհის վերջը ամեն օր մեզի հետ է Հիսուս ամեն օր հիմա շատ ավոր խոստումներ առնել որ Աստված հետս է հիվանդություններուց մեջ սախողություններուց մեջ սխալ հասկացողություններուց մեջ անարդարություն հուսահատություն գորուս եւ այլն բայց Մյուս երեսն անգասոր Աստված սուրբ Աստված է եւ մեզի հետ է եւ այդ սուրբ Աստվածը մեզի ապահովություն ներշնչի անշուշտ մեզի առաջնորդ է մեզի կմխիթարե մեզի կօգնե մեզի հետ կհաղորդակցի բայց այս նույն Աստվածը կխրադե մեզի կհանդիմանել ինչպես մենք որպես ծնող մեր զավակները կխրադենք կսկուշացնենք Գանցիմանենք երբեմն Աստված ագխրադե մեզի։ Կսե որ զավարս աստիր կչիրակ չէ։ Աս խոսքը բեջ չես։ Աս դեղը մի երթար։ Աս անտեն սկուշացիր։ Աստված մեզի կսկուշացնի քանի որ ինքը սուրբ Աստված է եւ որ եթե ինքը իմ մեջս կաբրի եւ ես իր զավակն եմ Աստված կսկուշացնի ինձ եւ ես պետք է որ ագան չսփանամ այդ Էմանուելը ինձի սկուշացում ալբիդի դա Էմանուելը ինձի սկուշացում ալբուդա խրադալ բուդա որովհետև մենք մեղավոր աշխարհի մեջ կապրենք չէ որ ասավ անորանունը Հիսուս տնես ինչ սեր է Հիսուս փրկիչ այսինքն անիգա իր ժողովուրդ իրենց մեղքերեն պիտի փրկե ես մեղք ունիմ անշուշտ արդար մեկը մեկ հատ չի գա արդար մա չի գա վասնզի ամենը մեղք կործեցին եւ Աստծո բակեն բացած է անորա մարգսե մեղքին վարձքը մահե բայց Աստծո ծրի բարկևը հավիտենական կյանք է ուրեմն Աստված իմ մեղքերս կծծնե ինձի երբ որ ես իր խոսքը կգարտամ Աստծո խոսքը հայելի է կսե որ սեբենք թե փամփասանք միներ մի նախանցիր մի հբարդանար քեշուչու միներ oh my goodness ես ասում կնեմ որ ով Աստված ուրեմն գնեմ գորնե ինչ ներողություն ամեն օր մաքրություն ամեն օր սրբություն ինչպես մեր դուները միշտ մաքրենք անգյուններ կա որ ամեն օր չես ներ բայց փոշի մոշի երևցած դեղը միշտ յուրբիդիկան եմանալ արագ միշտ մաքրվի մեր կյանքնալ մարդոց արժև դիսպլեյ դնենք որ մենք մարդիկ կտեսնեն որ մեզի պետք է մաքրվի բայց անգյուններ կա որ Աստված կտեսնի մեկը չի տեսներ մենք պետք է միշտ մաքուր բայենք ադիգա եւ Աստծո հետ պետք է որ transparent այսինքն թափանցի գնանք չեն կնարձածկել իր մե ուր երցանք աթամ եւ Երևան ելերեն թուզի դերև գարերեն իրենց բախվդերեն աթամ ուր ես եկուսան սի բախվդեցա բախծա մեղա Աստվածին Աստծո երեսեն բնաս բախվդիլ Աստված ամեն մեղքերդ գիտե անցյալի մեղքերդ ներկայի մեղքերդ ընելիքներդ ամեն բան գիտե մի բախվդիր Աստծո երեսեն ներողություն խնդրե եւ գիտեք Հովսեփ որ քիչ առաջ կսեի որ կարծամ ցեզի ասամարը երբ որ Բեդապրեսի գինը դունին մեջ մեկը չի գա ասա որ եգուր հետս վարգիր աղդոտ չարություն ուզեցնել քանի որ շատ քեղաթեմ երդասարդ էր գերեւի Հովսեփ շատ charming բան ուներ personality ուներ շատ քեղեցիկ անձնավորություն ուներ թե ֆիզիկապես եւ թե որպես անձ եւ ասգինը ցանկացիր են թեև ծարայ էին կցանկած եւ իրեն ասա որ հետս եգուր վարգի եւ նայեցեք Հովսեփ ինչ կսե Այս տանը մեջ ինձ մեծը չգա ու փանը ինձ մեջ չարքիլեց քեզ մեզատ ամուսինին համար գսե որ ամեն բան ցերքիս անցնեց քեզ մեզատ փանը չարքիլեց Վասի տուն անոր գիննես ուրեմն ես ինչպես այս մեծ չարությունը անեմ ու Աստծո թեմ մեղանչեմ Աստված կդեսնե բաբամ Հովսեփ քեզի պես երդասարդ մամա բաբա չիգա դու մորցի ռիաներուն օրենքները մորցի մամա բաբա դու սորվեցուցերեն մեկ չիգա կովդ հավասիկ Քիրկտ եկերը, ով գտեսնե, երեք հալեցուր, եթե էներ Հովսեփ մենք այսօր չէին ունենար ասվածությունը։ Եվ ադի էներուն համար փանդ կնացինքը,
որովհետեւ թակավորությունը ժառանգ է։ Ուրեմն ես Աստված գիտեմ, որ ինձ կտեսնի։ Էմանուել Աստվածը դեսե ինչպես ես ասմեղ կրանեմ։ As խորհրդով գուզեմ ամփոփել քույրեր։ Այո, Աստված հետս է իմ հիվանդությանս մեջ, ցախորտություններուս մեջ, կորուստներուս մեջ, հուսահատություններուս մեջ, իմ առանցնությանս մեջ, իմ հալածանքներուս մեջ, իմ անարդարություններուս, սխալ հասկացվելուս, նախանցի արարգա ըլլալուս, իմ աներգացություններուս մեջ Աստված հետս է, բայց Աստված խորհուրդներս կքնե, կեցվածներս կտեսնե, ուրեմն ես ինչպես քեշությունը անեմ, քանի որ Աստված ինձ գտեսնի որ։ Ուրեմն սիրելի քույրեր, այս նոր դարին որ պիտի թեվագողենք մի քանի օրեն, երկու շաբաթեն, մենք մեզի քաշալերենք նախ որ Աստված հետս է, Էմանուել Աստված հետս, ուր որ եմ, բայց նույնադեն Էմանուել Աստված իմ խորհուրդներս կքնե որ, իմ խորհուրդներս, իմ գեցվածներս կտեսնե, խոսքերս գիտե, եւ ես իրեն հաշիվի դամ, իմ հաշիվս Աստծո է, ատ մաքուր սրտով Աստծո առջև մտնենք, աղոթենք։ Երկնավոր Հայր, շնորհակալ ենք, որ Էմանուել Աստված մեզի է։ Դու Հիսուսը ղրգեցիր աս ծնունդին, որ մեզի հետ բնակվի։ Աստված մարդ եղավ, որովհետեւ մեր մեջ բնակի։ Ուրեմն ով դեր գաղութեմ, որ ոչ թե միան առնենք, որ քու ներկայություն մեզ ապահովություն է, քաչալերություն է, մխիթարություն է, զորություն է, առաջնորդություն է եւ մեծ օգնություն է, այլ քու ներկայությունը սրբություն է, որ պետք է ինձ ադիգա մեծս healthy քիդագից վախ մտել է, որ Աստված իմ ամեն խորհուրդներս կտեսնե, իմ ամեն գեցվածներս կքնե եւ իմ հաշիվս քեզի է դեր օգնել հուսքնով ամեն մեկս ամեն մեկ քույրս որոսի ով որ լսե հիմա ինձի գարենանք այս հոգիով թեվագողել այս նոր դարին Էմանուել Աստված հետս մաքրե ինձ իմ մեղքերես որովհետեւ մաքուր հոգիով քեզի թիմավորեմ դերևս այս եկող դարվա մեջ 87 պիտի կասով դեր դերևս մեզ մի քանիները COVID պիտի կանչես չենք գիտեր բայց մենք պետք է որ պատրաստ լինենք օրհնե ամեն մեկս Հիսուսի անունով ամեն ամեն